Իրա պան Վարշապետ, մամուլում շահարկվում էր, որ այդ խնդրանքը դուք պաշտոնյաներին փոխանցել եք SMS հաղորդագրության միջոցով, ուշ երեկոյան, կիրակի օրը այդպես է։ Կիրակի օրը այո, ուշ երեկոյան ոչ, SMS հաղորդ, այսինքն գրավոր տեքստով այո, այդ թվում ձեր նշած պատճառով, որովհետև այստեղ կան նրբություններ, կան քաղաքական, իրավական, բարոյական նրբություններ, Եվ ես կարևոր եմ համարել, որ այնինչ ասում եմ, լինի գրավոր։ Լավ։ Որպեսզի այդ գրավոր տեքստը ըստ անհրաժեշտության, նաև եթե այդպիսի հարց կլինի, կամ քաղաքական, կամ բարոյական, կամ իրավական հարթության մեջ, այդ տեքստը լինի գրավոր, որպեսզի մենք կարողանանք այսպես խոսել, որովհետև բանավոր խոսակցությունը ինքը ված չի, բայց բանավոր խոսակցության շուրջ կարող են լինել շատ լայն մեկնաբանություններ, տարընթերցումներ եւ այլն։ Եվ ես կարծում եմ ընդհանրապես իմ փորձը նաեւ է տացուց տալիս, որ այնտեղ որտեղ խոսակցությունը գրավոր է, այդ խոսակցությունը ավելի արդյունավետ է եւ հետագա տարընթերցումների տարածքը ավելի քիչ։ Իսկ սա միանձնյա որոշում է, թե ձեր թիմակիցների հետ քննարկում ունեցել եք։ Սա միանձնյա որոշում է, որովհետեւ վարչապետը ունի իր լիազորությունների շրջանակը, ես ասեմ ձեզ, ես շատ հարցերում եմ թիմակիցների հետ քննարկումներ ունենում։ Ընդհանուր լինում են դեպքեր, երբ շատ ընդլայնված քննարկումներ են ունենում, եւ դա նորմալ է, բայց նաեւ կառավարության եւ պետության ղեկավարի դերն այն է, նաեւ գործառույթը, որ կամ պահեր, որ ինքը պետք է ի վիճակին լինի կայացնել որոշումներ առանց դրա պատասխանատվությունը որևէ մեկի հետ կիսելու եւ առանց դրա շուրջ որևէ մեկի հետ խորհրդակցելու, հենց դա է իմաստը։ Մամուլում հրապարակում եղավ, որ դատախազի տեղակալ Արթուր Պողոսյանին եք որոշակի պաշտոնի նշանակելու եւ նրա անունը շրջանառվում է ինչ-որ կոռուպցիոն հնարավոր գործարքների մեջ, ինչ կասեք այս մասով։ Ես կարող եմ հաստատել, որ պատրաստվում եմ Արթուր Պողոսյանի տեկնածությունը առաջադրել քնչական կոմիտեի նախագահի պաշտոնում, եւ ես ուզում եմ ասել ձեզ նաեւ, որ 2000, եթե չեմ սխալվում, 20 թվականին կամ գուցե ավելի ուշ Արթուր Պողոսյանը նշանակվել է ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ղեկավար։ Եվ այդ նույն հազանգերը այն ժամանակ ես ստացել եմ եւ շատ խորը ուսումնասիրություն է իրականացվել, եւ այդ հազանգեր, որ այսօր էլ հրապարակային վերակենդանացրել են, հերկվել են եւ հիմնավոր ձեւով են հերկվել։ Հետագայում Արթուր Պողոսյանը նշանակվել է գլխավոր դատախազի տեղակալ եւ իհարկե որ ժամանակ առաջ այդ մասին արդեն քննարկումներ եղել են եւ այդ ազանգերը նորից վերակենդանացել են եւ եւս մեկ անգամ ստուգվել են եւ եւս մեկ անգամ հերկվել են եւ հիմա այդ ազանգերը ես տեսա որ հրապարակային էլի կան, այդ ազանգները եւս մեկ անգամ կստուգվեն, քանի որ երկու անգամ շատ խորը ուսումնասիրության արդյունքում հերկվել են, հավանականությունը մեծ է, որ դրանք այս անգամ է կհերկվեն, եւ երբ որ հերկվեն, իմ այդ նպատակադրումը նրան առաջադրելու քնչական կոմիտեի նախագահի պաշտոնում կդառնա իրականություն։ Պետեկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնում ունեք թեկնածու։ Այո, իհարկե ունեմ, բայց ես պայն դեռ պատրաստ չեմ, թեկնածուներ ունեմ։ Առաջիկա օրերին ես թեկնածուների հետ մի քիչ ավելի մանրամասն եւ կշփվեմ, որոշ հարցերի շուրջ քննարկումներ կունենամ եւ որոշում կկայացնեմ, թե ում եմ առաջադրում։ Մի քանի ներքաղաքական հարցեր ունեմ, վերջացնենք եւ արտաքին քաղաքականությունից խոսենք։ Գիտեք, որ Գյումրիում կոլապսային իրավիճակ է ստեղծվել, Բալասանյան դաշինքը մանդատները վայր դրեց, հիմա խնդրի առաջ է կանգնած քաղաքը։ Կենտրոնական իշխանությունն է լուծման ինչ տարբերակներ է մտածում։ Կենտրոնական իշխանությունը լուծման այն տարբերակները, այն հարցերը, որոնք հրատապ կան, ըստ հնարավորության մենք լուծել ենք եւ կլուծենք։ Ինչ վերաբերում է ավելի ընդհանրական հարցին, դրա ճանապարհը ընտրություններ անցկացնելն է, բայց հիմա պարզվում է,
իրավական առումով դրա հետ էլ խնդիր կա եւ որոշակի օրենսդրական փոփոխություններ պետք է տեղի ունենան եւ մեծ հաշվով մեր խնդիրը հետեւյալն է որ մենք պետք է գյումրեցուն հնարավորություն տանք որ ինքը իր քաղաքապետին ընտրի բայց մյուս կողմից էլ էլի ես ուզում եմ հետեւյալը ասեմ որ այնինչ տեղի ունեցել ես չեմ կարող դա այլ կերպ գնահատել անպատասխանատվության բացառիկ դրսևորում է եւ բոլոր այն շահարկումները թե կառավարությունը որևէ ձևով որևէ մեկին ճնշել է որ իրական գործերի միջոցով ճնշում կառավարությունը որևէ մեկին որևէ ձևով ճնշել է որ նա ինչ որ գործողություն անի կամ ինչ որ գործողություն չանի դա բացարձակ անհետեւություն է այդպիսի բան ուղղակի չէր կարող լինել եւ չի կարող լինել ինչ վերաբերում է քրեական գործերին քրեական գործերի հետ կառավարությունը որևէ կապ չունի եւ չի կարող ունենալ Ասենք եթե կա փաստ, ուրեմն կա քրեական գործ եւ կլինի եւ պետք է լինի քրեական գործ, եթե չկա փաստ, քրեական գործ չի կարող լինել։ Նա ուրդուք էիք ասում, որ ընկալումը բոլոր դեպքերում այն է, որ ով է պատասխանատուն եւ ակնկալիքներ կան եւ նաեւ կասկածներ կան, որ իշխանությունը կարող է ճնշումներ գործադրել այդպիսով։ Եվ հենց դա է այդ թեմաները պարզաբանելու նկատառումը, որ ես Այստեղ եմ խոսում, կառավարության նիստում եմ խոսում, խորհրդանում եմ խոսում, գյուղում եմ խոսում, քաղաքում եմ խոսում, սոցիալական ցանցերում եմ խոսում, որպեսզի պարզ լինի ամեն ինչ, որովհետև դա ամենակարևոր խնդրեմն է։ Այսինքն այդ սոցիալ հոգեբանական ընկալումը դա ինքը նաև միջավայր եւ մտնոլորտ է ստեղծում, չէ՞։ Խորհրդանից խոսեցի պարոն վարչապետ, բյուջեի քննարկման ժամանակ ծառայողական մեխանիզմների մասին բարձրաձայնեցիք, նշեցիք, որ Այս ընթացքում կառավարության ծառայողական մեխանիզմները 20%-ով կրճատվել են, բայց դուք էլ ասացիք, որ դա բավարար չէ։ Չեք կարծում, որ ձեր կառավարման 6 տարիները լիովին բավարար էին այս խնդիրը լուծելու համար, ծառայողական մեխանիզմները այնքան կրճատել, որ գոնե ձեզ համար դա բավարար լինի։ Կարծում եմ։ Եվ ես հիմա ձեզ կպատմեմ կառավարության երեկվա նիստի դրմփակ մասի վերաբերյալ, բայց որպեսզի մեր նախորդ քննարկման նյութը կիսատ չմնա, պիտի նաև ուղիղ խոստովանեմ եւ ասեմ նաև որովհետեւ խորհրդանական քննարկումները հիշեցիք եւ հիշատակեցիք որ պաշտոնանկությունների կամ խնդրանքների համատեքստի հետ ուղիղ կապ ունի ունեն խորհրդանում տեղի ունեցած մի շարք իրադարձություններ որոնք հրապարակային են եղել եւ որոնք մասնավորապես տեղի են ունեցել խորհրդանական լսումների ընթացքում եւ այստեղ էլ ես կարծում եմ որ իրոք համակարգային առումով անթույլատրելի է խորհրդանում տեղի ունեցածը եւ կարծում եմ որ մեր ինստիտուտների համարումը պահպանելու առումով նաեւ դա ճիշտ չէ լինի անարձագանք թողնել ինչքան էլ բոլոր գործընկերները ովքեր ներգրավված են եղել այդ պրոցեսների մեջ իմ մեծ հարգանքն են վայելում եւ գնահատանքը ինչ վերաբերում է ներողություն այս թեմայով կարելի ասել այսինքն որ Նարեկ Զեյնալյանը եւս ձեր խնդրանքով է մանդատը վայրտրել Ես կարող եմ ասել, որ ինչպես Արգիշտի Քյարամյանին եմ դիմել խնդրանքով, նույն կերպ եւ նույն պատճառաբանությամբ խնդրանքով դիմել եմ այո նաեւ Նարեկ Զեյնալյանին եւ Հովիկ Աղազարյանին։ Հովիկ Աղազարյանը մանդատը դեռ չի դրել, այսինքն ձեր խնդրանքը մերժել է։ Դե հիմա տեսնում եք, որ փաստորեն ինչ որ քիչ առաջ ասում էի, տեսական պնդում չեմ այն, նաեւ գործնական գոնե այս պահին իրագործում կա, բայց ես հույս ունեմ, որ իմ խնդրանքը անարդագանք չի մնա, որովհետև էլ եմ ասում այստեղ էլ անձնավորված չի խնդիրը։ Խնդիրը համակարգային է եւ մենք պետք է մեր ընկալումները, վերաբերմունքները, մոտեցումները մեր պետության եւ նրա ինստիտուտների նկատմամբ որոշակի վերանայենք եւ վերաբերվում է բոլորիս։ Շատ լավ։ Հա, վերադառնալով ծառայական ավտոմեքենաներին, դուք հարցրիք արդյոք բավարար չէր, ես ասացի, այո, բավարար է, եւ ես հիմա ուզում եմ ձեզ պատմել կառավարության Երևան նիստի դրմփակ մասի վերաբերյալ, ես ինչ ասացի մեր հարգելի գործընկերներին, ասացի հարգելի գործընկերներ, ես
խորհրդանում անդիմության շնորհակալություն հայտնեցի իմ նախկին ասացները կարդալու եւ բարձաձայնելու մասին, հետո ասացի, որ լավ կլիներ, որ մեր կառավարության անդամներն էլ կարդային։ Նա ծիծաղեցինք բոլորս, բայց եթե դա հումոր էր, հումոր էր միայն մասամբ։ Բաց մասում էլ եք ասել, ասացիք մեկը չեղավ կամ մի օր ասի, քո էս խոստացածը կատարել եմ։ Հա, ասել եմ, մոռացել եմ, որ ասում։ Դեսեք, այդ խնդրի միջալուց կա, որ այդ շատ ծավալի process-ների մեջ կարելի է ոչ դրվագների մասին այդքան լավ չհիշել։ Եվ ես ասացի, որ նաև 2018 թվականից ես ունեմ հանձնարարական զբաղվել եւ այդ գործով, եւ այստեղ էլ ունեմ զեկույցներ, որ այդ խնդիրը լուծվել է, լուծվում է եւ շարունակվում է, եւ այն թիվը, որ ես ուղղակի անկեղծ պիտի ասեմ, որ ինձ թվում էր, թե մենք այդ հարցերը էականորեն առնվազն շատ ծանրակշիռ ձևով լուծել ենք, եթե ոչ 100%-ով, գոնե 60-70%-ով, բայց իրականությունը մի փոքր այլ է, եւ ես ընդամենը մեր գործընկերներին ասացի, հա, ես ինչու է նախկինում նման կերպ մտածել հարցին, որովհետեւ ես հասկանում եի, որ այդ հարցում, ինչպես շատ հարցերում, կացնային մտածումը կարող է ուղղակի բազմաթիվ խնդիրներ առաջացնել, կազմակերպչական, աշխատանքային եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ ես երեկ ինչ որ դուք ինձ եք ասում, ես երեկ մեր գործընկերներին ասացի, որ հիմա, քանի որ այս ժամանակը եւ հանձնարարականը պատշաճ չի օգտագործվել այդ խնդիրը համակարգված եւ խորքային ձեւով լուծելու համար, հիմա ես ամենայն հարգանքով այդ խնդիրը լուծելու եմ կացնային ձեւով։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Ես գերատեսչությունների մեխանիզմների ցուցակները ուզում եմ եւ առավոտ էլ էի դրանով զբաղված, եւ ուղղակի այսպես գրիչով խազեր եմ քաշում այդ մեխանիզմների վրա, եւ սա կացնային մոտեցում է, եւ ես համոզված եմ, որ այդ մոտեցման արդյունքում կառաջանան ոչակի խնդիրներ կազմակերպչական, բայց ելի այդ խնդիրները կառաջանան, որովհետեւ մեր գործընկերները ժամանակին պատշաճ ձևով չեն արձագանքել իմ հրապարակային եւ ոչ հրապարակային ասացներին, հիմա ստիպված կացինով պետք է կարող։ Հիմա քանի տոկոսն է կացինով կտրելու։ Շատ մեծ տոկոս է, շատ մեծ տոկոս։ 80, 90, 70, 40։ Մոտավորապես այդքան, բայց ես ուզում եմ ասել հետեւյալը, որ խոսքը ծառայական ավտոմեքենաների մասին է, որովհետեւ նախարարությունում, գերատեսչություններում կան մեքենաներ, որոնք չեն ծառայում անձանց, այլ ծառայում են աշխատանքների։ Այսինքն ավտոմեքենաների պարկ կա, օրինակ ամենաբացահայտ օրինակը օպերատիվ աշխատանքի համար ակնհայտ է, որ շատ մեծ թվով մեքենաներ կան, այդ մեքենաների թիվը չի կրճատվի ընդհանրապես։ Հնարավոր է նույնիսկ ավելանա այս մյուս մեքենաների հաշվին։ Եվ ելի եմ ասում, ես քանի որ նաև մեր գործընկերներն են լսում, հանրությունն է լսում, ես հասկանում եմ, որ սա, եւ այն ժամանակ էլ ես հասկանում եմ, չէ՞, հոգեբանական պահը շատ կարևոր է, հեղափոխություն։ Հեղափոխությունից այստեղ հայտնված մարդ եւ գալիս, ես նաեւ երբեք չեմ ուզել եւ չեմ ուզենա, որ սպոնտան որոշումների տրամաբանություն գործի, բայց երբ որ համակարգային հանձնարարականները չեն կատարվում քաղաքական հայտարարություններին համապատասխան, որովհետև ինչի իսկապես ինչի պետք է անդիմությունը, բացի կարտա ես ինչ եմ ասե, որ գա դրանով բան անի, հարվածի, չէ՞։ Բա մեր կառավարությունն էլ պետք է կարտա լուծի, որպեսզի դրանով մեզ չկարողանան հարվածել։ Հիմա ձեզ հարվածելու ամենա պոպուլյար թեմաներից մեկի մասին 2015-ին դուք որպես անդիմադիր պատգամավոր ազգային ժողովում ելույթ էիք ունենում, նշում էիք, որ արագաչափերից վթարները չեն նվազել, անվտանգության առումով ոչինչ չի փոխվել, եւ ես մեջբերեմ, մենք